Vad är luften? Vad är totalt förbjudet? Så är det. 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 Ձեր խնդիրը օգնեք ցուցանակում են, որտեղ այսքան գործը արված է, ես որ հետաքրքրում եմ ամեն անգամ այստեղ դառնալուց, չեմ տենում, ուստանը չէ սպառողը, Կա օրինակ անցուդարձ կա ու համար վանիստեն համեմատած կա ծեր վանիստենին շատ ուինքը իսկ զանը ուրիզմի կողմից է դեպքեր ստացած իրականում բայց այս ծովը չի կարելի նորմալ դիտարկում չի որ իսկ զանը Շատ հարմար տեղը կանգնել են այն ապարատներն են կոնֆերանս տարի չունենք որ կասենք հասնենք կազմակերպում էլեկտրամոբիլների սկավորման կայանում են բան չի պետք չաշխատի հիմա դուք ինչ հիմքով եք աշխատում այսինքն դուք կառավարում եք հաճախ ոչ թե դու ես Ինչ աստեղ աշխատանքային սիրիաթերը Էսա կոնֆերանս դարձա կոնֆերանս դարձա Հոփոփ Բայց մենք պետքա Ուրիշ մի փոքր այն ասել մի հատ հասկանալ